Մաշկի ծերացումը դառնում է ակնհայտ 30-ից 40 տարեկանում, երբ դեմքին սկսում են նկատվել կնճիռներ։ Կանանց մոտ դա սկսում է դաշտանադադարից առաջ, երբ ֆիզիոլոգիական փոփոխությունների արդյունքում նվազում է էստրոգեն հորմոնի արտադրությունը, արդյունքում փոփոխություն է կրում նաև մաշկը։ Էպիդերմիսը մաշկի վերին շերտը բարակում է, թոշնում, կարծես կախվում ձգողականության ուժի ազդեցության տակ։ Էստրոգենի պակասը բերում է նաև կոլագենի արտադրության նվազեցմանը և մաշկը կորցնում է առածկականությունը։ Խնդիրը նկատելի է դառնում նախ և առաջ պարանոցի, այտերի և ծնոտի հատվածում, հետո մանր կնճիռներ են առաջանում ճակատի և վերին շրթունքների վրա։ Կնճիռների առաջացման գործում մեծ դեր ունեն նաև միմիկական մկանները, որոնց աշխատանքը աննկատ է երիտասարդ տարիներին, սակայն ավելի մեծ հասակում առավել ակնհայտ են դառնում և ընդգծում մարդու հիմնական հույզերը։ Մաշկի ծերացմանը նպաստում է նաև մի շարք արտաքին գործոններ, օրինակ ջուրը, օդի չորությունը, արևի ճառագայթները, սննդակարգը, վնասակար սովորությունները և այլն։ Էսթետիկ բժշկությունն այսօր առաջարկում է այդ գործընթացների ազդեցությունը մեղմելու, անգամ վերացնելու մի շարք պրոֆեսիոնալ մեթոդներ, որոնք կարող են հետաձգել բնական ծերացման նկատելի դրսևորումները։